Ես չգիտեմ դու ով ես, բայց եթե հանկարծ փորձես իմ երեխուն քո կեղտոտ պլանների մեջ մտցնես, ես ատամներով կոկորդդ կկրծեմ։ Հանգստացի։ Ես հատուկ եմ այն ժամանակ եկել, որ երեխան տանը չլինի։ Ես հրես չեմ։ Ընդամենը իմ գործն եմ անում։ Ես արդարանում ես, հա՞։ Լսի, ախր քո դեմքին ա գրված, որ քո մեջ մարդկային ոչ մի բան չկա։ Լավ, ժամանակն ա։ Վերցրու զանգի Հովիկին։ Զանգի։ Հենց հիմա։ Հենց հիմա։ Ախր, ես ինչ պետք ա ասեմ Հովիկին։ Կասես, որ դու ամուսինդ նորից վիճել եք, որ նա շատ շուտ պետք է գա ձեր տուն։ Զանգի, ժամանակ մի ձգի։ Հա, մեկ էլ չփորձես կոդերով ու գաղտնագրերով խոսել։ Ես միանգամից գլխի կընկնեմ։ Դա։ Ալո։ Հովիկ, ես եմ։ Լիլիթ, ի՞նչ ա պատահել։ Չես լռում, խոսիր Լիլիթ։ Լիլիթ, խոսիր։ Հա, Հովիկ, կներես։ Ուղղակի հարցունքները կոկորդ լսվել։ Չեմ կարողանում խոսել։ Լաց ես եղել։ Հա, լաց եմ եղել։ Այսօր առավոտյան Նորիկը Ղանդի հողի վրա նորից մեծ սկանդալ սարքեց տանը, ու մենք վիճվեցինք, նույնիսկ ձեռք բարձրացրեց վրաս։ Դու առիթ տվել ես, որ նա քեզ հետ նման ձևով վարվի։ Չէ, չէ, ոչ մի առիթ չեմ տվել։ Առավոտյան քիչ լավ չէի զգում ինձ, տրամադրություն չունեի, ու Նորիկը դա կապեց, որ իբր նորից քո մասին եմ մտածում, ու սկսեց անտեղի գորգորալ վրաս։ Ես էլ պատասխանեցի։ Գայանը ներկա էր ձեր խոսակցությանը Լիլի։ Չէ, ներկա չի եղել։ Նա արդեն դպրոց էր գնացել։ Ինչի համար ես ինձ զանգել։ Ինչ ես ուզում, որ ես անեմ։ Հա, Հովիկ, լսի, ես ուզում եմ գաս մեր տուն, մենք խոսենք իրար հետ, հա, որովհետև ես էլ չեմ կարող էսպես ապրել։ Մենք պետք ա մի ելք գտնենք։ Քո ամուսինը տաննա իմա։ Հա, տաննա, իր աշխատասենյակում։ Նրան ասա թող սպասի, ես կես ժամից կգամ ձեզ մոտ։ Հա, մի րոպե, Հովիկ։ Դու մենակ կգաս, հա։ Չեմ ուզում, որ մեր պրոբլեմի մասին քո մարդիկ իմանան։ Լավ, ես մենակ կգամ։ Լավ, եղավ, սպասում։ Ապրես Լիլիթ, եթե դու քեզ շարունակես այսպես պահել, ես շուտով կհեռանամ ձեր տանից։ Հմ, բանը եղե, ով ջան։ Լիլիթը զանգեց, ասում էր իբր Նորիկի հետ վիճել են, ու ինձ խնդրեց, որ գնամ իրանց մոտ, հետները խոսամ։ Բայց ինչի, Պրով ջան, դու ինչ բաներ ես մտածում։ Չեմ մտածում, Տիկո, վստահ եմ, որ ստե ինչ-որ բան են չի։ Որ ես հարցրի Գայանչիկի մասին, ասեց, որ ինքը հիմա դպրոցում ա։ Բայց հիմա ինչ դպրոց։ Ես էլ հետ եմ ասում։ Լիլիթը ինձ հասկացնել տվեց, որ իրանց տանը օտար մարդ կա, ու ամենայն հավանականությամբ դա այն կիլերնա, որ Արամն ու Բարիսիչը վարձել էին ինձ խփելու համար։ Ես ուրոդը չկարացավ քեզ հասնել, որոշեց Լիլիթին ու երեխուն օգտագործի։ Ես ոնց հասկացա, Գայանեն տանը չի։ Տիկո, Լիլիթի մոր տունը ձեր թաղերում ա, կապվի ծանոթ տղեկի հետ պարզեն, երեխեն ընդդեմ թե չէ, եթե հա, տան վրա հսկողություն դրեք։ Զանգեմ ասեմ տղեկին։ Հա, Տիկո ջան։ Մեր ինչ պլաններ կա, ով։ Գոքոր, մենք հիմա չենք կարող ոչ մի պլաններ կազմենք,
Մինչև ես տեղում սիտուացիային չծանոթանամ։ Բայց ով ջան, մենք միչև կոտուն մտնելը, մենք պիտի իմանանք ինչ ենք անելու, պատրաստված լինենք, թե չէ կարող այդ ուշ լինի։ Ուժան տղեկը արդեն զբաղվում է այդ հարցով։ Լավ, Տիկո ջան, ուրեմն սենց ենք անում։ Ես կգնամ Լիլիթի տուն, մի քանի րոպեով այդ կիլերին կխոստնեմ։ Դուք այդ ընթացքում մտածեք ոնց վերացնեք դրան։ Ով ջան, եթե այդ կիլերը պրոֆեսիոնալ եղավ, մենք այդ մի քանի րոպեն չենք ունենա։ Ես ձև կգտնեմ ժամանակը ձգձգելու։ Դուք էլ այդ ընթացքում մտածեք ինչ եք անում։ Да. Здравствуй, Игорь. Рад, я сейчас очень занят. Перезвоню позже. И что ли дианер у нас, Тик? И дианер кан, Гокчан. Туговым гнацек, я сгам гасным. Шарж ванг, Тарек. Давно из Петкес. Դա բաչապլի արսանիկի ազը բաշին ու հարսնակուրով են ելնելու։ Պեսիք նյած հերիկա աներվերս ուտես։ Առաբոտի ծիրիկուն էդ հարսանիկից ես խոսում։ Հա խոսում եմ, որովհետև գիշեր ցերեք մենակ դրա մասին եմ մտածում։ Յա։ Օտրա։ Չէ կամաճում։ Հերեք Տիկին Ռոզայի ու պարոն Սկանազի հարսանիկը զվարճակի վերածել, հա։ Այնպես էլ մի ազատ խոսում եք։ Մի մոռացեք, որ քավորը այստեղ նստած է։ Քեր ջան, որտեղ մամայի ճապալի հարսանիքը տեղում եք զվարճանքա։ Դու պետք է մենակ մամայի հարսանիքի շուրոտ են այր։ Կարոսիկներ ելնելու են։ Մի հատ հանգստացելի կնյազ։ Հիմա այդ մարդիկ ոնց ուզում են, նենց էլ կազմակերպում են իրանց հարսանիքը։ Մեզից հասնում է գնալ, ինքեր կգնան։ Այո։ Եվ ոչ միայն պետք է մասնակցեք, ամենաակտիվ մասնակիցները պետք է լինեք։ Որովհետև դա նաև մեր ուրախությունն է։ Ես կարող եմ ասել, որ կնյազս կուզենայի լինել, ասենք, երկի պարի թամադան։ Դու ասել է քիչ համաձայնվող պետք կարլի։ Ես չեմ ասկանում այդ թազեզը։ Ես ի՞նչ տեսակ մարդիկ եք դուք։ Այմ որ տեստեղի հայերը դարել են չակիդեմ ինչ։ Հարսանիք եք գնում, կանում, ծնունդ, բայց իրանց այնպես են պահում, կարծես պարտականություն են կատարել, որ եկել են։ Մե հատ ուրախացեք, մե հատ երկեք, բոլեք ատ, մե շիկարել չէ։ Քեր ջան, որովհետև երբ որ մարդ գնում է հարսանիք կամ կնուն կամ ծնունդ, պետք է գնա անկեղծ սրտով, գնա իսկապես սրտանց ուրախանա։ Կոնկրետ ես մամայից հարսանիքին չեմ ուրախանալու, որովհետև համոզված եմ, որ ճպլը մամային գցել է իր թակարդը։ Սխալվում է Զիտա ջան, իրանք իրար սիրում են։ Լավելի քերի, ճպլը իրանից բացի ոնց կարող ուրիշ մեկին էլ սիրի։ Իրա նման էգոիստ, եսասեր, ժլատ մարդ չկա։ Լավելի Զիտա, փակ եկել է թեման։ Հիմա խոսեք, չխոսեք օգուտ չկա։ Այդ մարդիկ որոշում են կայացրել ու պիտի ամուսնանան։ Իսկ ինչ ենք նվիրելու։ Չի, ես նկատի ունեմ ամեն մեկս առանձին ինչ որ նվեր են կանելու, թե բոլորս միասին մեր ընտանիքի կողմից մի նվեր են կանելու։ Ես կարծում եմ, որ ավելի լավ կլինի մի ընդհանուր նվեր առնենք բոլորիս անունից, ասենք մի լավ ոսկե կոմպլեկտ ադամանդներով։ Այդ ճպլի համար շատ չի լինի, մամ։ Գնյաս, մենք դա ճպլի ինչ ենք նվիրում, այլ Ռոզային։ Քերիսկ, դու ինչ ես նվիրելու։ Դա կարնա ջան, ես ընտեսակ բան եմ նվիրելու, որ Հայաստանում դրանի չկա։ Էդ ինչա որ։ Թա կնյաս ջան, ասի մե հատ յուրատեսակ էքսկլյուզիվ բան ա արծաթից։ Արծաթ ես տալու ճպլի։ Դու արծաթնելա ճպլին շատ։ Օրինակ ես նվիրելու եմ ժեշտից մատանին։ Արծը շատ ու քիչը չի, Զիտա ջան, պրոստը քերին, որ այդ արծաթը տվես ճպլին, վաղը միսոր շուխուր են ալելու, որ ձերը վրա չգնաս մի հատ ոսկի առներ։ Իսկ ես արծաթ սիրում եմ։ Դա ջան, այդի սովորական արծաթ չի,
Թեհրանում մեր հատ վարպետ ապրում, պարոն Նարդեն ինք արծաթագործը, իր աշխատանքները ամբողջ աշխարհով մեկ վաճառում են։ Այդ ճպլի համար նշանակություն չունի, որ ոսկի չեղավ, դու քաշված ես։ Ես խնդրում եմ իմ սանիկներին հանգիստ թողել, տեղան։ Իմ կարծիքով իրանք կհասկանան այդ նուր աշխատանքը։ Ալո։ Բարև արբի, ես եմ։ Լուիզա ջան, ասի դու ես։ Բարև։ Չես պատկերացնի, ինչքան ուրախացա, որ քո ձայնը նորից լսում եմ։ Ես եմ ուրախ արբի։ Ահա, հիմա դու որտեղ ես։ Ձեր տան դիմաց։ Մեր տան դիմաց։ Գնացի սրճարան, Ասքանազ Զադյան ասեց, որ տանն ես, ես էլ եկա։ Արբի, շատ կարևոր խոսելու բան ունեմ քեզ հետ։ Դա արի ներս, արի լույսա ժան, արի տուն։ Չէ, ներս չեմ գա, դու դուրս արի, լավ։ Տեղեցը չարժվես, հենց հիմա գալիս եմ։ Սպասի մի րոպե արբի, հետ ուր ես գնում։ Ինչո, լույսան եկել ան, սպասում ա, տան դիմաց, գնամ բերեմ տուն, ներս։ Այդ լույսայի ոտ ես տանը չլինի։ Հեր, ու շատ լա գիտես թե հեր։ Քանի անգամ եմ քեզի ասալ եւ բոլորիդ, որ եթե Լուիզան ու Լիանան ընկերուհիներ են, դա դեռ ոչինչ չի նշանակում։ Նշանակում է, Քերի, նրանք երկուսով էլ նույն գործով են զբաղվել։ Ու մենակ միամիտ մարդը կմտածի, թե Լիանան ստիպել է Լուիզային, որ իրան օգնի։ Նրանք նույն կոպեկի երկու կողմերն են։ Այս մասը մենք բազմիցս խոսել ենք, դուք ինձի հակառակը չեք համոզի։ Մի հատ վերջացրու արբի։ Իա։ Ինչ ես չեղած տեղը պրոբլեմներ բերում կապում գխներից։ Հազիվ էինք գլուխներս ազատել այդ Լիաննայից, հանգիստ ապրում էինք, նորից կրակի մեջ դես ուզում ես գցես, հա։ Ես չեմ հասկանում, հերեք այդպես իմ կյանքով հետ ակրկրվում, ինչա ձեզի թվում է, որ բոլորդ խելոք եք, ես հիմար եմ, դուք ամեն ինչ հասկանում եք, ես ապուշ եմ, ոչ մի բան չեմ հասկանում։ Ոչ մեկը քեզ չի ասում, ապուշ ես կամ հիմար ես։ Ուղղակի դու ոնց որ սիրում ես անթատ պրոբլեմներով շրջապատված ապրել։ Էս իմ կյանքն է, ձեր գործը չի եղավ, այստեղ ես եմ ողջում։ Հալավի չես վերեկներս մուննդ գալիս է, երևի համեստի մոռացել ես, հա։ Դեր այդ փսակվելուց առաջ ես քյալնա էր տալիս, կոտոլում էր քեզ, ես համեստին արժանիքին կսարկեմ, բայց սարկեր, խիչ սարկեցիր։ Հիմա ուշադիր ինձ լսակ, ես հենց հիմա գնում եմ Լուիզային բերեմ տուն, եթե հանկարծ դուք ձեր ատելությունը ձեր դեմքի վրա ցույց տվեցիք, ես թողնում եմ տնից գնամ։ Էսի ես ասում եմ ամենայն լրջությամբ։ Դու իմ հետ ուլտիմատումներ չխոսես, եղավ։ Դու լե դեկա, հա։ Ամեն անարժանի համար քրոջդ հետ կրվում ես, մեծ մարդ ես, քեզ երեխու պես ես պահում։ Դու ինձ խարք մի սովորեցրու, այ տա, այ լակոտ, ես քո տարիքին եղել նոր եմ մեծացել, եղավ։ Չէ, հա։ Հա։ Ոնց էս չի երևում։ Քեր, այդ քո գործն է, թե այդ աղջիկը դու ոնց կվարվես, բայց ասեմ, որ քեզ այդ աղջիկը կդժբախտացնի, եթե որոշել ես հետը սերտ հարաբերություններ ունենաս, ու նաև ասեմ, որ նա Լիաննայից է խորամանկա, պարզապես թաքցնում է։ Կարինե ջան, դու չես ուզում ինձի խորուրդ տալ։ Քեր ջան, դու շատ բարի մարդ ես, ուղղակի դու պիտի նենց անես, որ քո բարությունը չշահագործեն։ Միակ խելացի խոսքը, որ այսքան ժամանակ լսեցի ես։ Քեր, եթե քո հյուրին հյուրասիրելու կարիք լինի, ինձ ասա, ես ամեն ինչ կանեմ։ Շնորհակալ եմ, աղջիկ ջան։ Չարժի, Քեր ջան։ Բարև, Լուիզա։ Բարև, Ան։ Լուիզա, գիտես, ես համոզված էի, որ դու ինձի կզանգես, որովհետև չի կարելի ամբողջ կյանքը ապրել մեղքի զգացումով։ Միայն Աստծուն է հայտնի, թե իմ ներսում ինչ է կատարվում։ Ու խնդրում եմ, այդ թեմայով մի խոսիր, լավ։ Ցավոք ես լրիվ ուրիշ բանի համար եմ եկել։ Հիմա
դու ուզում ես ասել, որ մենք մեր հարաբերությունները չենք կարող կարգի գցել։ Այդպես էլ կա։ Լուիզա, բայց արբի, խնդրում եմ, եթե չես ուզում, որ ես նորից դեպրեսիայի մեջ ընկնեմ, այդ մասին մի խոսիր, լավ։ Իմ որոշումն ամփոփող, արբի, մենք երբեք միասին չենք լինի։ Այդ դեպքում ասա, ինչի մասին պետք է զրուցենք։ Լիաննայի մասին։ Ես իմացել եմ նրա մտադրությունների մասին ու իմ պարտքն եմ համարում ձեզ զուշացնել։ Այդ դեպքում արի գնանք մեր ստանը կզրուցենք։ Այստեղ չի լինի։ Եթե խոսքը վերաբերում է Լիաննային, ես ուզում եմ, որ մեր տան բոլոր անդամները քեզի լսեն։ Արի, արի գնանք մերս։ Ես չեմ հասկանում, Զիտա, այս իմ աղբերը ո՞նց է իր սեփական ձեռքով իր կյանքը սենց բարդացնում։ Չորս կողմը հարուներով, հազարներով, նորմալ, կարգին, լավ ընտանիքներից դուրս եկած աղջիկներ կան։ Բայց նա գնում է հենց փչացածներին է գտնում։ Ես չեմ իմանում, էլ ներվեր չի երիկում։ Չգիտեմ ինչ լեզվով խոսեմ, հետո որ հասկանա ինձ։ Մամ, Քերին մագրիսի նման կպնում է նման կարգի մարդկանց։ Հլը նայ, ովքեր են իր կողքը, իր շրջապատում։ Սերոժ, ճպլ, նախկինում Համես, հիմա էլ Լուիզա։ Այս էլ եմ նույնը ասում, այս Զիտա ջան։ Բայց ինչ էլ ուզում ա լինի, այս անգամ թույլ չեմ տալու, որ ամուսնանա այդ Լուիզայի հետ, թեկուս նեղանա ինձանից, թեկուս տնից թողի գնա։ Այ Լուիզա ջան, արի։ Արի, արի, արի գնա քարքա։ Լավ ձեզ։ Զիտա, արի գնա խոհանոց, բան ունեմ քեզ ասելու։ Ոստա գնա խոհանոց։ Լսպասի քույրիկ ջան։ Ինչի՞ սպասեմ, արբի։ Խոսելու բան ունեք, նստեք խոսեք։ Դուք քիչ առաջ չասեցիր, որ մենք չխառնվենք քո անձնական հարցերին։ Լուիզան իմ անձնական հարցով չի եկել։ Ան եկելա, որ խոսի Լիաննայի մասին։ Մենք Լիաննայի մասին ամեն ինչ գիտենք ու չեմ կարծում, որ ինչ-որ բաներ կա բացահայտել։ Խոսի Լուիզա, ասա ինչի համար ես ակել։ Խոսքը վերաբերվում է Կնյազին ու Կարինեին։ Հակառակ դեպքում ես չէի համարձակվի ձեր տուն գալ։ Մենք գիտենք, որ թույն է շնչում Կարինեի հանդեպ։ Դու ուրիշ ասելու բան ունես։ Լիաննան որոշել է վրեժ լուծի Կնյազից ու Կարինեից, որովհետև իր բոլոր անհաջողությունների մեջ նրանց է մաղադրում։ Նստի խոսենք, Լուիզա։ Արի, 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 նստի։ Լուիզա ջան, արի։ Արի, Կնյան ջան, արի, ասեմ, ասեմ։ Նստի։ Մերսի։ Կնյան, որտեղ է հիմա Կարինեն։ Ենթարկում է։ Պարկից ասես մի քիչ հանգստանա։ Ավելի լավ։ Ես չեմ ուզում, որ նա ներկա լինի այս խոսակցությանը։ Ես Լուիզան եկել եմ, որ Լիաննայի մասին շատ կարևոր բան հայտնի, որը կապված է քո ու Կարինեի հետ։ Խոսիր, աղջիկ ջան, մենք քեզ ուրախալի լսում ենք։ Այսօր առավոտյան ինձ զանգեց իմ ու Լիաննայի հին ծանոթներից մեկը, Արսենը, որի հետ ժամանակին մենք շատ վատ էինք վարում։ Ուզում ես ասել, որ քարշեք տվել անկողին, հետո էլ շանտաժի միջոցով փող փոկել չէ։ Զիտա ջան, ես խնդրում եմ, թող մարդը խոսքը ավարտի, քո բոլոր դիտողությունները հետո կանես։ Խոսքը չի խանգարում։ Նա ասաց, որ տուն ա գտել Լիաննայի համար, որտեղ հիմա Լիաննան ապրում ա։ Ասաց նաև, որ Լիաննան խնդրել ա իրեն, որ օգնի վրեժ լուծել Կնյազից ու Կարինեից։ Ինչ ա նշանակում վրեժ լուծել, ինչ պիտի անի որ։ Ես կոնկրետ չեմ կարող ասել, թե Լիաննայի մտքին ինչ կա, բայց նա ամեն ինչի ընդունակ ա։ Լիաննան այսօր իր բոլոր անհաջողությունների մեջ ձեզ ա մաղադրում։ Իսկ ինչ տեսակի վրեժի մասին ա խոսքը, Լուիզա, հա՞։ Ըստ քեզ ինչ կարող ա անել։ Ամեն ինչ։ Լիաննայի համար ոչ մի նորմեր ու սահմաններ գոյություն չունեն։ Նա ամեն ինչ ընդունակ ա, միայն թե դիմացին ինձ ցավ պատճառի։
Դա Ալոյզա ջան, մեր հատ հարցի ես ունեմ քեզի։ Այդի որ ասում ես այդ Արսենը հերա եկել քեզի այդ մասին պատմել, ասել, որ ինչ։ Արսենը հիմա ստիպողաբար է օգնում Լիանային, որովհետև Լիաննան նրա դեմ դեռ որոշ բաներ ունի։ Բայց Արսենը ասաց, որ ինքը հրաժարվել է օգնել Լիաննային, որպեսզի վրեժ լուծի։ Ինձ էլ հավանաբար ասել է, որ եթե հանկարծ Լիաննան ինչ-որ վատ բան անի, Արսենին չկասկածեն դրան։ Իսկ օրինակ դու ինչի համար ես եկել ու այդ մասին մեզ ասում, հա Լուիզա։ Ես շատ լավ եմ ճանաչում Լիաննային ու գիտեմ, թե նա ինչերի ընդունակ։ Ես չեմ ուզում, որ դուք ձեր մաշկի վրա զգակտա։ Ինչ գիտեի, ասեցի, մնացածը ինքներդ որոշեք։ Ցտեսություն։ Ես քեզի կճանապարհեմ, ճանապարհում եմ մաճա։ Որի որ։ Ավարտա։ Ինչ ես մտածում ես ամենի մասին, Գնաս։ Նույնան ինչ որ ասում էր Լիանայի մասին, մենք այդ ամեն ինչը գիտենք։ Հա, Լիանան ինձ մի քանի անգամ ասել է, որ վրեժա լուծելու, բայց հավայի խոսակցություններ։ Իսկ եթե ես ամենը շատ ավելի լուրջը, հա։ Եթե նախկինում ես ամենի մասին ինձ ասեին, ես իրենի չհավատայի։ Բայց քանի որ տեսել եմ, թե Լիանա ոնց հավարում իր ամոր հետ, ես այդ աղջկանից ամեն ինչ հավատում եմ։ Ես դուք չեք մտածում, որ հնարավոր է Լիանան ոչ մի բան չի ասել։ Այս ամեն ինչը Լուիզանա հորին է, որպեսզի մեր աչքին բարձանա ու մեզ համոզի, որ ինքը Լիանայի նման չի։ Դա էլ է տարբերակ։ Բայց ամեն դեպքում պետք չի պանիկայի մեջ ընկնել։ Եթե Լիանան շշկրվեց, հանկարծ վատ բան արեց, ես էլ իր դեպ լիքը անելու բաներ ունեմ։ Հիմա հավատում ես դու Լուիզայի ասածներին, թե չէ, Գնյաս։ Ես քեզ ուղղակի խնդրում եմ։ Այս առաջիկա մի քանի օրը Կարինեին ուղակի թույլ մի տուր մենակ տնից դուրս գա։ Ես իսկապես վախենում եմ նրա համար։ Մամ ջան, հագիս տեղի, ոչ մի բան չի լինի։ Ոֆի սարը։ Եսա կտեն։ Մամ քմես։ Հա, կարելի է, Զիտա։ Զիտա, հանկարծ Կարինի ականջին չհասնի զգուշացության մասին։ Նրան հիմա հուզվել կամ անհանգստանալ չի կարելի։ Պարզվում է։ Հովիկը ոնց որ ուշանում է, հա՞։ Մի հատ սուրճ չխմենք մինչև գա։ Ես քո ծառան չեմ։ Սուրճ ես ուզում, գնա ինքդ պատրաստի։ Լավ, սուրճը կթողենք մինչև գործն ավարտենք հետո։ Չհասկացա, այդ դու որոշել ես մեր տան մեջ կատարես այդ գործողությունը։ Հա, բա քո կարծիքով ինչի համար եմ եկել ստեղ։ Ձեր չտաս։ Սա կարող է երեխան լինի։ Ասացի դիր տեղը։ Ես պետք է խոսեմ։ Քեզ ասում եմ դիր տեղը։ Թող ձեռքս, ցավեցնում ես։ Հաց թող կնոջդ ձեռքը։ Ինչ ես անում, մանասուն։ Նոս դիր տեղը թանգստացիր, ինձ համար արդեն ձեզ կենթանի պահել մի մաս չունի։ Նորի, թող տեսնեմ ինչ արեղել։ Ամեն ինչ նորմալ է, Լիլիթ։ Թող տեսնեմ, թող շրջվի իմ կողմ։ Ինչն է նորմալ, կունքդ բացվելա։ Սառը թրջոց պետք է դնենք։ Նստի տեղը։ Անձեռոցիկ դիր ու սեղմի մատներով։ Կոգնի։ Նորիկ, դուղ ես ադնենք։ Այ մի ռոպից։ Զգուշ լինի, ցավեցում ես։ Այդտեն սխմած բահի։ Ձեր փրկիչն եկավ։ Կարականգի շունչ քաշեք։ Երբ Հովիկը զանգը կտա Լիլիթ, շատ հանգիստ կվերկենես ու դուրը կբացես։
ու առանց ոչ մի նշանների։ Թե չէ տեղն ու տեղը, քեզ էլ ամուսնուդ էլ կգնդակահարա։ Հասկացա՞ր։ Հա, հասկացա։ Բոբո, ես ո՞նց եք մտար։ Քրիշից եմ մտել։ Աշկի ստիկոն զարդեշկյան նմար ես եմ մտնեմ քոյտու, միջև է տուրոդը մի բանանի ես դրանքը պարկսնեմ։ Գոքոր մենք պրովեսիոնալի հետ գործունենք, մի հատ կասկածելի բան տեսավ սաղին վարի կտա։ Չէ, չի անի, ով Լիլիթի իրա ստրախով կենը, որ ինքը տնից դուրս գա։ Գիրերը կուրսի չի, որ մենք գիտենք իրա մասին, դրա համար հեռուն գնացող պլանները չունի, դե չէ վաղուց թողե գնացել ռեստուս։ Ովը դու ես ինձ միշտ ասել, միջև չիմանասում այդ գործունես դրա դեմը պիտի չհելնես։ Հիմա իմ հարազատները պրինցերի տակ նստած են, ես չեմ կարա չգնամ, կապվի Տիկոյի հետ, արագացրեք, դես ինչ եք անում, ես գնացեմ։ Տիկո ինչ եղա, Տիկո շուտ արեք մի քիչ։ Հաջորդ սերիայում։ Մովիկը։ Ինչա բարդա է երիկ։ Հանգստացիր։ Հանգստացիր։ Հանգստացիր էր որիկին։ Հանգստացիր էր։ Հիտանրավ։ Ինչ ես կարինում անկանգներ մի բանալան։ Հովիկ, նա կսպանի նորիկին։